Ողջույն տևական դաթարից հետո Factor TV-ի հյուրը կրկին Ազատ Արշակյանն է Գերագույն խորհրդի եւ Ազգային ժողովի նախկին պատգամավոր բարձրաց պարոն Արշակյան, դուք առողջական խնդիրներ ունեք եւ շատ ուրախ ենք որ ապակինվել եք եւ մեզ հետ եք պարոն Արշակյան։ Այս ընթացքում ձևավորվեց Ազգային ժողովը եւ հայտնի է ինչ ուժեր են այնտեղ, Ռոբերտ Քոչյանի գլխավորած դաշինքն է, Վանեցյանի դաշինքն է եւ քաղաքացիական պայմանագիրն է։ Հիմա դուք ինչպիսի գնահատական ունեք, ինչ արդյունքներ եք սպասում, ընդհանրապես ինչպիսի խորհրդարան ունեցանք։ Մենք նախորդ մի քանի գումարումներում ունեինք 70% պայմանական ենք ասում, 70% ապազգային, ապապետական ուժեր եւ 30% կիսա պետական, կիսա կառուցողական ուժեր։ Հիմա թարս է, այսինքն հիմա ճիշտն է, հիմա 70%-ը ժողովրդավարական ուժերն են, հեղափոխականներին ես նաև ժողովրդավարականներ եմ ասում, այս ընտրությունների արդյունքները հաշվի առնելով, որովհետև նրանք ունենալով հնարավորություն, հեղափոխականները ունեին այդպիսի հնարավորություն, 80-90-99% ձայներ հավաքելու բավարարվեցին այն ձայներով, որոնք որ իրենցն էին, գողություն չարեցին։ Ես դրանց համարում եմ ժողովրդավարներ։ Ուրեմն հիմա ժողովրդավարական ուժերը մեր ազգային ժողովում 50% ձայն ունեն եւ մյուսները դեռ կերևա։ Բայց իրենց հայտարարությունները մասամբ, մասնակի իրենց հայտարարությունները անհանգստացնող են։ Մասնավորապես ի՞նչն է անհանգստացնող։ Որ նրանք եկել են, ընտրվել են, քաղաքական պայքար են մտել իշխանափոխություն անելու համար, այսինքն ժողովրդավարական իշխանությունը տապալելու համար, դա է հետաքրքիր, նրանք պետք է հայտարարեին, որ ունեն ծրագրեր, իրենց կուսակցությունները, իրենց խմբակցությունները, այնտեղ մարդիկ կան, որ կուսակցության որևէ չեն պատկանում, դա իրենց պատվից ցածր է, եթե դու քաղաքականությունով զբաղվում ես եւ քաղաքական կուսակցության անդամ չես, այդ զտիչը, քաղաքական կուսակցությունը դա անհատների զտման, ոչ միայն պատրաստման, կազմակերպման, նաեւ ինչու՞ չէ, դպրոց է, այլ նաեւ զտիչ է։ Հիմա այդ զտիչը չանցած մարդիկ կան, որ ասում են, մենք եկել ենք իշխանափոխություն կազմակերպելու համար, մենք եկել ենք հույս ունենալու, որ վատ է լինելու, խրամատավորվելու ազգային ժողովում։ Հա, էլի, իրենց տերմիններն են։ Ինչ ես խրամատավորվում Հայաստանի ամենակարևոր պետական ինստիտուտում, խորհրդարանական երկիր է Հայաստանը, դու պետք է այնտեղ կառուցող լինես։ Իդե պարոն Արշակյան, այս խորհրդարանը արդեն իսկ ինչ-որ բանով տարբերվում է, դա այն է, որ անվտանգային տարբեր միջոցառումներ են հավելյալ ձեռք առնվել, օրինակ մի հետաքրքիր դրվակ կա, երբ որ խորհրդարան մտած պատգամավորը պետք է անցնի, մտնի նիստերի դալիչ, նա անցնում է հատուկ սարքի միջոցով եւ արգելված իրերը պետք է մի կողմ դնի։ Հոկտեմբերի 27 տեսած խորհրդարանական դալիճում ինչ է կարծում, ինչ արգելված իրեր կփորձեն ներս մտցնել, ինչ է կարծում։ Մետաղ, որևէ մետաղ, ընդհանրապես տեսեք ինչ հետաքրքիր մի բան կա, իրոք խորհրդարան մտնող մարդիկ պետք է պատգամավորները չէ, ուրիշ մարդիկ նույնպես մտնում են խորհրդարան, օրինակ ձեր, այո, ձեր գործընկերները, աշխատակիցներ կան, հյուրեր են լինում, եւ ընդհանրապես աշխարհի շատ երկրների խորհրդարաններում կան նաեւ ընտրողների համար հարթակներ, պատշգամբներ, այսինքն ընտրողները հերթագրվում են, դա հատուկ կարգ կա, շատ ժողովրդավարական,
Այսինքն ամեն տեղից, օկրուգից, տեղամասից ինչ որ մարդիկ գալի, ասում են մենք ուզում ենք տեսնել մեր ընտրողը, ինչ մեր ընտրած պատգամավորը ինչ է անում ազգային ժողովում։ Գալիս են պատշգամբից նայում են։ Հիմա շատ տեղերում ապակե պատեն, որպեսզի իրենց աղմուկը չհասնի այնտեղ եւ այլն։ Ես կարծում եմ, որ նաեւ այդպիսի մարդիկ պետք է մեր մոտ պետք է թույլ տան, որ ես օրինակ ընտրող եմ, որպես քաղաքացի գնա գերդ, այո, որպես հսկող աշխատանքին, ժողովրդական հսկողության, ընտրողների հսկողական ինստիտուտ էր դա։ Միգուցե ձերնի արդեն է խնայում թույլ չտանը պարոն Արշակյան։ Չէ, եթե ես այնտեղ եմ, իսկ ես ակտիվիստ եմ, տեսեք ձեր մոտ հիմա տեսախցիկներ, ես տեսնում եմ իմ տեղամասում, որ ես ընտրել եմ, տեսնում եմ, որ նա ակտիվ չի, չի զբաղվում պետականաշինությամբ, չի բարելավում իմ կյանքը, մեր երկրի անվտանգությունը, այսինքն աշխատանքը պետք է երևա ազգային ժողովում, դրանք էլ են, չէ՞, մուտք ունենում, իհարկե նրանց հարկավոր է ստուգել, որովհետև ես տարբեր հուզական վիճակներում կարող եմ լինել եւ ինձ հետ եղած ծանր առարկաները կարող եմ նետել իմ ընտրյալի վրա։ Օբյեկտիվ ենք համարում անվտանգության։ Տեսեք, անպայման պետք է լինի անվտանգության խնդիր, ոչ միայն հոկտեմբերի հայտնի Նարի Հունանյանը չի որոշում մենք ինչ պետք է անենք, ուրեմն պետք է եւ բաց լինի, ցանկապատը պետք է անպայման համվի, մենք այդպեսի որոշում ունեինք, այգին ինչ եք ցանկապատել, միայն իրենք զբոսնեն, ինչ որ ժամերի բացում են, ինչ որ ժամերի փակում են, զինված պահակներ կան, չգիտեմ ինչեր կան, ուրեմն անվտանգության համակարգը նախ պետք է ուժեղացնել, ես օրինակ միշտ դրա կողմնակիցն եմ եղել, որ մեր ազգային անվտանգության ծառայությունը պետք է ուժեղացվի, դա ուրիշի կագեբեն չի, դա մեր երկրի անվտանգությունը ապահով, դա պատվավոր գործ պետք է լինի, եւ մենք պետք է հարգանքով, հարգարժան մարդիկ պետք է այնտեղ ծառայեն, եւ նրանք պետք է կանխարգելիչ դեր կատարեն, Հայաստանում այլևս ահաբեկչություն չպետք է լինի, այդտեղից սկսենք, հա, ուժեղացնում եք ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության անվտանգության ծառայության գաղտնի անվտանգության ծառայությունը եւ նախ եւ առաջ իհարկե այդ թունելները, որի միջով որ անցնում են, բան դա պետք է ցուցադրական չլինի, դահլիճ մտնողները, այո, դահլիճ մտնողները, բայց շենք մտնողները ինչի՞ թող մտնեն, դուրս գան, ընդհանրապես որոշ օրեր նույնիսկ պետք է էքսկուրսիաներ լինեն, պետք է մենք գնանք, տեսնենք դրանց աշխատասենյակները եւ ինչի՞ չէ, տեսնենք ինչ թղթեր են սեղանին դրված, եթե գաղտնիք չի։ Շատ լիբերալ մոտեցում ունեք։ Տեսեք, այս հարցը դուք ԱԱՑ-ի մասին խոսեցիք, ես գիտեմ, որ տարբեր շրջաններում դուք բարձրացրել եք, օրինակ նոր խորհրդանից ակնկալիքներ ունեք, որ նույն լուստրացիայի մասին օրենքը կընդունեն, ինչու, որպեսզի օրինակ պետական համակարգից ընդհանրապես, հա, համակարգեր մաքրվեն օտար պետություններին ծառայող գործակալներից, այսինքն թե չգիտեմ կառավարման համակարգում տարբեր նախարարություններ եւ այլ այդտեղ գտնվող գործակալներ, թե նույն ԱԱՑ-ի ոստիկանության, քնչական, դատարանական համակարգի այլ ոլորտի, դուք այդպիսի ակնկալիք ունեք այս խորհրդարանից, թե ոչ, պարոն Արշակյան։ Ես կարծում եմ, որ արդեն ուշ է, որովհետեւ լուստրացիա անելու համար ժամանակ կար, 90-ական թվականներին պետք է դա արվեր, որովհետեւ նրանք երիտասարդ էին եւ ծառայության մեջ էին, նրանք պետական պաշտոններ վերցնում էին, ստանում էին մարդիկ, որոնք որ այլ երկրների հատուկ ծառայությունների կողմից կարող էին հավաքագրված լինել։ Հիմա մենք լուստրացիա որ անենք, որ ժամանակի փաստաթղթերը կարող ենք, մեզ համար կարող են հասանելի լինել, մենք չենք կարող հիմա այլ պետություններից պահանջել, այսինքն մենք կարող ենք պահանջել, բայց մեզ ով կտա իր ագենտների ցանկը մեր իշխանություններում։ Դուք պատկերացնու՞մ եք ինչ է տեղի ունենալու, ենթադրենք մենք դիմում ենք Թուրքիային, Թուրքիայի Հանրապետությանը, եւ ասում ենք, ձեր ագենտների ցանկը տվեք, մենք ուզում ենք նրանց բացահայտել։ Դե դաշնակից Ռուսաստան ունենք, միգուցե նրանք տա։
Դաշնակից Ռուսաստանի հետ մենք ունենք պայմանագիր, օրինակ սահմանապահների եւ ռազմական բազայի, որոնց մենք իրավունք ենք տվել այստեղ հավաքագրել մարդկանց։ Այ եթե մենք պայմանագիր ունենանք Թուրքիայի հետ, մեր հարևան Իրանի հետ, Ռուսաստանի հետ, երկկողմանի անվտանգության համակարգ ապահովող, այսինքն մեր ազգային անվտանգության ծառայությունը եւ նրանց ՖՍՊ-ն համագործակցում են, այսինքն նրանք մեր մոտ հավաքագրում չեն կատարում, չեն վերբովկա անում մեր աշխուժ քաղաքացիներից իրենց համար, իրենց շահերին սպասարկող կամ Հայաստանին դավաճանող։ Եթե մենք ունենանք այդպիսի պայմանագիր, դա ուրիշ է, բայց մենք այդպիսի պայմանագրեր, պայմանավորվածություններ նույնիսկ մեր հարևան երկրների եւ մերզանով հետաքրքրվող երկրների հետ չունենք։ Այսինքն հիմա լուստրացիա որ անենք, մենք պետք է լուստրացիա անենք այն ինչ որ կա այսօր ազգային անվտանգության ծառայության արխիվներում։ Մենք պետք է ունենանք թե մեր պապերը ինչ են ավել իրենց հարևանների, իրենց բարեկամների, իրենց գործընկերներին ինչպես են մատնել։ Դա արդեն հետաքրքիր չի, դա կարող է հետաքրքիր լինել, եթե հետևանքներ ունենա, այսինքն նրան զավակներին մենք պատժենք, այսինքն եթե պատիժ հետևանք չի ենթադրվում լյուստրացիայից հետո, դա իմաստ չունի։ Բայց դա մտահոգող խնդիր է, չէ՞, որպես հետապնդում է, այսինքն անհրաժեշտությունը դուք տեսնում եք նման մակրազատում կատարելու եւ այսպես ասենք, հա, մեր անվտանգային կառավարչական եւ այլ համակարգերը հայաֆիկացնելու, հայկական պետական շահերին համահունչ դարձնելու, հա, նրանց ծրագրավորում է։ Մի փոքր հատված կա, որը կարդարացնի լուստրացիան, այսինքն մենք ցույց ենք տալիս, որ բոլոր գաղտնիք գործերը բացահայտվում են աստվածաշնչային լեզվով ասեմ, չկա գաղտնիք, որ չի բացահայտվելու։ Այ հիմա բացահայտելով 30-ական, 60-ական, 70-ական թվականների ագենտուրայի ցանկը, ես ասում եմ, որոնք որ մեր մոտ մնացել են, նրանք տարել են իրենց հետաքրքրող փաստաթղթերը, այդքան միամիտ չեն եղել, Կրուչկովը շատ միամիտ մարդ չէր, ուրեմն նրանք տարել են ուղղություն իրենց հետ։ Հիմա մենք որպես ցույց տանք այսօրվա մեր քաղաքացիներին, որ չհավաքագրվեք, որովհետև վաղ թե ուշ ձեր ժառանգները ամաչելու են ձեր վարքագծի պատճառով։ Այ դա ընդամենը բարոյական խնդիր կմնա, կարծում եմ, որ որտեղ ժառանգներին մենք չենք կարող աշխատանքից հեռացնել կամ ճանապարհ չբացել նրանց առաջ։ Բոլոր քաղաքացիները Հայաստանի հավասար են, եթե ինչ-որ մեկի պապը ագենտ է եղել Ստալինյան ժամանակներում կամ Բրեժնևյան, դա չի նշանակում, որ նա չի կարող նախարար կամ պատգամավոր լինել։ Ես կարծում եմ, որ եթե մենք այդպիսի մակրա զերծման մեղայականի այս համազգային, դու գիտեք, շատ մեծ է եղել Հայաստանը որպես հատուկ հանրապետություն, հատուկ հանրապետություններ, շատ մեծ ծավալի աշխատանք է գնացել մարդկանց կաշկանդելու համար, բռում հավաքելու, այո, ընդհանրապես այսպես ընկճելու համար, մարդկանց ցանկացած տեսակի առաջխաղացման համար անպայման պետք է գնայիր ԿԳԲ-ի դուռը ծեծեիր, թույլտվություն պետք է ստանայիր, ես չեմ ասում արտասահման գնալու, զինվորական նշանակության գործարանում աշխատելու համար, անթադ նրանցից կախվածության մեջ էին, եւ Հայաստանում շատ մեծ տոկոս են կազմում այդ քարտ ունեցող քաղաքացիները սովետական։ Դրա համար մենք եթե գնանք այդ ճանապարով, պետք է մենք այսպես համազգային մեղքի քավման ակցիա անենք, որ մենք այսպիսին ենք եղել, հիմա այդպիսին չենք, մենք այլևս չենք դավաճանում մեր հարազատներին, մեր ընտանիքներին, ամուսիններն են, ամուսիններն են դանոսներ գրել իրար վրա, Ստալինյան հայտնի հայտարարությունը կա, 4 միլիոն դանոս չիկ է եղել սովետական միությունում, ու Ստալինն ասում է, բա ինչ անեմ այդ 4 միլիոնին ես, մարդիկ գրում են, ամուսինը կնոջ վրա գրում է, հայրերը, գիտեք, հայտնի Պավլիկա, իր հորը մատնում էր, ինչ անեմ դրանց։ Ես կարծում եմ, որ մենք եթե այդպիսի խնդիր ենք ուզում լուծել, որ այսուհետև չդավաճանենք մեր ընտանիքներին, մեր հայրենիքին, մեր համայնքին, մեր պետությանը, մեր շահերին ազգային սփյուռքնել
ներ առին, չէ՞։ Եթե այդպեսի խնդիր ենք դնում, անհրաժեշտ է իլյուստրացիա անել, բայց մենք պատրաստ ենք դրան։ Հիմա բաց արեք մամուլը, ձերը չէ։ Բաց եք տեսեք, դավաճանները հանձնեցին Շուշին, դավաճանները հանձ, այսինքն նայում ես, ասում ես, ես հերոս ժողովուրդը մեր զինվորականների մասին, ես շվեյցարացիների հայտնի դարձվածքն եմ օգտագործում, հավատարիմ եւ անզնազող մեր բանակը աշխարհին ցույց տվեց, որ մենք հավատարիմ եւ անզնազող զինվորականներ ունենք, այդ զոհերի թիվը եւ մինչեւ վերջի օրը կռվելը մարդիկ չէին հավատում։ Այո, պետք է գնահատել նաև ձեր տղայի եւ մեր զինվորականների 43-րդ օրը, այդպես ասենք, երբ որ Հյուսիսարևելյան հրետանավոր էր, երբ որ հրաման է ստանում, որ տեղափոխվեն Շուշի, վրդովում են, ասում են, մենք չենք ուզում գնանք թիկունք, իրենց թվում է, թե 40 օր կռվելուց հետո սպաները չեն իմացել, որ հակառակորդը մոտեցել է, մենք էլ կապ չունենք, ասում են, վրդովում են, ասում են, մենք չենք ուզում հիմա գնանք թիկունք, մայրաքաղաք գնանք պարկետի վրա մանգանք, այսինքն անակնկալ է, երբ որ ասում են Շուշի գնում եք Շուշին պաշտպանելու համար, դա իրենց համար շատ ծանր է եղել, շատ ոնց Շուշին հանձնվում է, հակառակորդը մոտեցել է Շուշին, ու հասկանալի է, որ պատրաստակամություն են հայտնել, հավաքել են իրենց մեքենաները եւ այլ եւ այլ, մի խոսքով ես համարում եմ, որ չի կարելի հիմա խոսել դավաճանության մասին, դա ընկճում է մեզ։ Եվ վերջո դավաճանությունը քրեական հոդված է, եթե կա, եթե ես արել եմ այդ արդյունքը, այո։ Եվ ոչ թե քաղաքական շարժման, հա, առարկա, բայց կարծես թե ընտրություններից հետո այդ լոզունգները չեն երևում էլ։ Չէ։ Հիմա էլ դա է։ Թե խորտում են դա։ Երեք հենց դրա մասին են խոսել։ Հա։ Երեք, ես չեմ ուզում նրա անունը տալ։ Նա ասում էր, որ ինտերվյու հետ վել ասել է, որ գիտեք, բան է, ես ո՞նց եղավ։ Իբր չգիտի ո՞նց եղավ։ Այսինքն ոնց ՆԱՏՕ-ի դեմ մենք կռվեցինք ու չհաղթեցինք ՆԱՏՕ-ին, հարցա տալիս էլի։ Պաշտոնյան նախկին, որը կոմպիտենտ է, գիտի ինչ է նշանակում թուրքական բանակը, գիտի ինչ է նշանակում Հայաստանում տեղակայված ռուսական բանակը, ինչ է նշանակում հայկական բանակի զինամթերքը, ինչ է նշանակում իր հարազատների ունեցվածքը, այդ գերհզոր ունեցվածքը, այսինքն չի հասկանում, որ իր ունեցվածքը դա հենց թռչող սարքերի հաշվին է ձևավորվել, այդ դա պետք է լիներ իր ունեցվածքը, իր հարազատների հարստությունը, դա բաշխում է տեղ ունեցող թռչող անօթաչու սարքերի, հրթիռների կառավարման համակարգի փողերը եկել դարձել են իրենց համար ունեցվածք։ Քոչարյան ընտանիքը իր աշխատանքով է հարստացել։ Այդ աշխատանքի տեղյակ չեք այդպես։ Այդ աշխատանքի մասին օրենքները պետք է այնպես լինեին, որ ոչ ոք չկարողանար այդքան հարստանալ մյուսների աղքատության հաշվին եւ բանակի զինաթափման հաշվին։ Ես հիմա խոսում եմ բարձր պաշտոնյայի մասին, որը գիտեր այդ ճեղքերը որտեղից են հոսում փողերը, ուր են հոսում։ Այնա պետք է կանխեր, չպետք է Հայաստանում այդքան օլիգարխ լիներ, այդքան մեծահարուստ լիներ եւ այդքան աղքատ, 1 միլիոն աղքատ իր օրոք։ 1 միլիոն Հայաստանում աղքատ է եղել։ Դա չպետք է թույլ տայինք մենք։ Մենք օրենսդիրներս, պաշտոնյաներս։ Ես ուզում եմ ասել, որ հիմա էլ են խոսում դավաճանության մասին։ Ես կարծում եմ, որ դատարան եւ եթե դավաճան, ով հայտարարեց դավաճանության մասին, պետք է կամ զրպարտության համար հայտնվի բանտում, կամ ում մասին որ ասել է, նա պետք է հայտնվի բանտում, բայց ընդհանուր առմամբ հայ ժողովրդին զրպարտում են։ Հիմա այս պատերազմի հետևանքների մասին խոսելուց մենք պետք է խոսենք անզնազող եւ հավատարիմ հայ ժողովրդի մասին, ու պետք է հետևություններ անենք հաղթանակ ձեռք բերելու համար։ Անձնազոհությունն ու հավատարմությունը լավ են, բայց դրանք գեղեցիկ են, երբ որ հաղթող բառն ենք ավելացնում։ Անձնազոհ, հավատարիմ եւ հաղթող,
Ա հիմա մենք պետք է դրանով զբաղվենք, եթե այսօր մոդա է դա, ես քանի որ իրոք թոշակառու եմ եւ բժշկի թուղթ ունեմ շատ ակտիվ չլինելու համար, ուրեմն հիմա ասում եմ, որ բանակում սպասվում են մեծ բարեփոխումներ։ Ես կարծում եմ, որ բարեփոխումների ծրագիրը պետք է լինի հաղթանակի համար։ Այսինքն բարեփոխումը հաղթանակի համար։ Եթե այդպեսին է, ուրեմն ես ողջունում եմ դա եւ հաջողություն եմ ցանկանում բարեփոխիչներին։ Ահա, ես գիտեմ, որպես դուք անկախական գործիչ, հա, եւ բանդերում անցկացած ձեր գաղափարների համար, սեպարատիստ եմ ես։ Այո, սեպարատիստ խորհրդային միության ժամանակ հանուն անկախության այս թեման ձեզ համար շատ նուրբ կլինի, խորհրդանում են հայտնվել ուժեր, օրինակ դե Ռոբերտ Քոչարյանի դաշինքի անդամներ շատ բացահայտ խոսել են եւ անհրաժեշտություն են գտել Հայաստան-Ռուսաստան միութենական պետություն կազմելու, դե նույն Վանեցյանի այդ Կրիմնաշ Կրիմվաշ արտահայտությունն էլ շատ բանի մասին խոսում է, հա, այսինքն Ռուսաստանի եւ Հայաստանի նույնացման ինչ որ գիծեր, հա, տարվում, ինչ պատկեր է ստացվում խորհրդանում, արդյոք ունենալու ենք խորհրդարան, որը Հայաստանի պետական եւ ազգային շահերի հետամուտ կլինի հանրային շահը սպասարկելու, թե մենք կասկածով ենք վերաբերվելու, որ արդյոք մեր պետության շահերն են հետապնդվում այդ խորհրդարանում։ Ես պարոն Վանեցյանը մսխում է ունեցած հեղինակությունը եւ ազդեցությունը, ուղղակի մսխում է, կողքը չկան մարդիկ, խելացի մարդիկ, որ ասեն մի արա։ Պատվիրատուն, ով որ կարող էր պատվիրել պարոն Վանեցյանին, գեներալ Վանեցյանին ծառայություն պատրոնը, դրանց ասում էին պատրոն, պամպուս չի, ինքը հաճախորդ, մենք այդպես ասենք, հին Հռոմում այդպես էր, կային հաճախորդներ, նրանք դիմում էին պատրոնին, եթե պատրոնը հրաժարվում է իրենց ծառայությունից, այ Ժնևյան հանդիպումը մի շաբաթ առաջ Ռուսաստանի Ֆեդերացիայի նախագահի եւ Ամերիկայի միացյալ նահանգների նախագահները հանդիպել են, դրան ասում են նոր Ռեյկյավիկ, եւ պայմանավորվել են պայմանավորվածություններից մի կետը, որը ինձ հետաքրքրում է, դուք դա իմ կենսագրությունից առանձնացրեցիք, Ռուսաստանի ազդեցությունը եւ պատասխանատվությունը տարածվում է Ռուսաստանի սահմաններից ներս, դա շատ հետաքրքիր մի կետը, իհարկե այնտեղ պայմանավորվել են պայքարեն COVID-ի դեմ, պայքարեն տերորիզմի դեմ, ստրատեգիական զենքերի սահմանափակման համար այդ պայմանավորվածությունները կա, դրանք ես բաց աղբյուրներից եմ ասում, ինձ հատուկ չեն տեղեկացնում, ես մուտք չունեմ հատուկ գաղտնի տեղեր, ուրեմն այնտեղ պայմանավորվել են, որ Ռուսաստանը իր ազդեցությունը պետք է տեղափոխի իր սահմաններից ներս, այսինքն ազդեցության գոտի Հայաստանի Հանրապետությունում ազդեցության շահերը, Ռուսաստանի շահերը պաշտպանող Վանեցյանների կարիք Ռուսաստանը այլևս չի զգում, ինքը դա հայտարարել է, հայտարարել է, ստորագրել է Ժնևում մի շաբաթ առաջ, որ պարոն Վանեցյանը պետք է սպասարկի իր հայրենիքի, իր ժողովրդի շահերը, նրա ծառայության կարիքը այնտեղ այլևս չեն զգում, իսկ միութենական պետություն կազմելու կարիքը, ես ձեզ ասեմ, ես դրա մասին եմ խոսում, որ միութենական պետություն մի անգամ դա տրվել է Ռուսաստանին այդ շանսը 91 թվականի մարտին, միութենական պետություն նոր սովետական միություն կազմելու ծրագիր եղել է, 9 պետություն, 9 պետություն նախկին սովետական միության հանրապետությունից 9 պետություն համաձայնել են, որ պետք է վերան կառուցվի վերափոխված սովետական միությունը, բայց Հայաստանի ժողովուրդը, Վրաստանի ժողովուրդը, Մոլդավայի եւ Բալթյան 3 պետությունները, Էստոնիան, Լատվիան եւ Լիտվան, նրանք չեն մասնակցել այդ միութենական պետության կառուցմանը, մեր ժողովուրդը 99%-ով քվեար կողների ասել է ոչ, մենք ուզում ենք դուրս գալ սովետական միության կազմից եւ ստեղծել ժողովրդավարական իրավական անկախ պետություն, այդ հանրակրվեի արդյունքները անվիճելի են, հիմա եթե խոսքը գնում է նոր պետություն ստեղծելու մասին, նոր պետություն
միութենական պետություն եւ այլն, նախ պետք է հաշվի առնենք այն հանրակրվեի արդյունքների քաղաքացիների կարծիքը եւ իմանանք արդյոք նրանք ուզում են, ռուսներն ուզում են, որ մենք լինենք իրենց այնի խացած նասկարմիջ, ուզում են նրան գեներալ Արթուր Վանեցյանին կերակրել, թե չէ, անձամբ իրեն գուցե կերակրեն, բայց ուզում են նրանք արդյոք մի քանի միլիարդ դոլար իրենց բյուջեից հատկացնեն Վանեցյաններին արդեն փոքրատառով։ Իրենք նրանց հարցրել են, թե չէ, ես ասում եմ, սրանից մի շաբաթ առաջ իրենք ասել են, «Նի բուդժեմ կարմիջ, չենք կերակրելու ձեզ»։ Նրանց պաշտոնյաները ասում են, որ մենք ձեր համար արունը չենք թափի, եթե Կալաշնիկովի խոսքերն են։ Դո Կալաշնիկովը բան չի, դռնապահ չի այնտեղ, նա բարձր պաշտոնյա է, նա խոսնակ է, նա կարծիք է հայտնում, որի հետևանքով նա պետք է կամ պաշտոնան կարվեր, հալացվեր այնտեղ, անարգվեր, եթե սուտ էր ասում, իսկ եթե ճիշտ է ասում, ուրեմն ասում եմ, մենք դա գիտենք, հիմա արուն թափվում է Հայաստանի համար, երասխի համար թափվում է, կամ սև ջուրը, ինչ այդ լճի համար, Զանգեզուրի, այսպես ասենք, հա, Սյունիքի համար, բացի դրանից մենք Հայաստանի Հանրապետությունը Արցախի անվտանգության երաշխավորն էր, ՍՆԳ-ում, ՕԴԿԲ-ում մենք եկել ենք մեր հետ բերելով Արցախի անվտանգության մեր պարտավորությունը, ով որ մեզ ընդունել է ՍՆԳ, ով որ մեզ ընդունել է ՕԴԿԲ, Եվրազիական միություն, նրանք իմացել են, եթե նրանք այդքան անտեղյակ են, նրանց պետությունը չի հարցնում մեր այդ անցաթուղթը, չի նայում, որ Արցախի անվտանգության երաշխավորը մենք ենք, մեր երկրի ղեկավարներն ասում են, Արցախը Հայաստան է, մենք դա ասել ենք, եթե դուք Արցախի նկատմամբ ագրեսիան չեք համարում, ագրեսիա Հայաստանի դեմ, դուք ուրեմն Երևանը գրավողներին էլ չեք համարի, կմտածեք, ասեն, արդեն ասում են, չէ, ասում են, դե, գիտեք ինչ, 19-րդ դարում, կամ 18-րդ դարի վերջում, Երևանի խանը թուրք էր, ազգությամբ թուրք էր, Երևանի անվտանգության համար գարնիզոնը թուրքերով էր կոմպլեկտավորված, Եվ Խաչատուր Աբովյան է հարկավոր կարդալ Կզլբաշիների մասին իմանալու համար, թուրքեր էին, դե Երևանը թուրքերինն է էլի, բա ինչ է, բա Զանգեբասարը, ներողություն, ես ուզում եմ ասել, որ ես հիմա էլ վստահ չեմ, որ Ռուսաստանը պատրաստ է արյուն թափելու Աղվանստանի իր գործընկերների համար, Տաջիկստանի իր գործընկերների համար։ Դե այնտեղ Տաջիկստանը դա ապահովում է բուֆերային գոտի է դեպի Ռուսաստան ներթափանցման, այնտեղ միգուցե սա էլ է, այստեղ ՆԱՏՕ-ն մտել է Կովկաս, ՆԱՏՕ-ն, թուրքական ՆԱՏՕ-ն եւ իր կրսեր եղբայրը Ադրբեջան, ասելով մենք հիմա պետք է հասկանանք ՆԱՏՕ-ի ֆիլիալ, ադրբեջանական բանակը ՆԱՏՕ-ի ֆիլիալն է, այսինքն Կասպիս ծովում հիմա ՆԱՏՕ կա, Դերբենդում ՆԱՏՕ կանգնած է, դա Ռուսաստանի դարպասը չի, հիմա Ռուսաստանը հանձնել է իր դարպասները Կովկասում, Շուշին, դա Ռուսաստանի դարպասապահն էր, ինքը հանձնել է դարպասապահին, ես դրա համար ասում եմ, ո՞ւր եք խցկվում, բայց ի՞նչ անեն մարդիկ, որ դուք հասկանաք, որ նրանք այլևս ձեր կարիքը չեն զգում, չեն զգում, եթե զգային դուք 70% ձայն կունենայիք ազգային ժողովում եւ ձեր ղեկավարները քրեական պատասխանատվության չէին կանչվի այսօր, բայց եթե ռուսները համաձայն չլինեին, որ իրենց հաճախորդները Հայաստանում չպատժվեն, Նիկոլ Փաշինյանը հնարավորություն ուներ նրանց դեմ քրեական գործ հարուցելու, կամ հիմա այդ քաղաքապետերը, գյուղապետերը, որոնք որ բռնվել են իշխանության գողության վրա, ցենց ասենք, հա, դա գողություն է, այն բռնվել են գողության վրա եւ մի հետաքրքիր գողություն են անում հիմա, ասում են, մենք նաեւ քաղ բանտարկյալ ենք, այսինքն դա էլ են ուզում գողանալ,
Bu bana çöp da xasiyata. Benim vuruyorum hele goganala. Ulan zaynere gogatsel bırnavelen. Hem asmen inç kastı, asmen kah bantari kalka. Asmen berek men kah bantari kalenk. Lüsede anjatım kahşum tanımen. Deren ki den saytarlen kah bantari kal. Eli goguçuna. Պարոն Արշակյան, դե հիմա բարեկամների եւ թշնամիների թեման էլ է շատ ակտուալ, որովհետեւ այս պատերազմը մեզ ցնցեց եւ այն համակարգերը, այն դաշտակիցները, որոնց վրա հույս էինք դրել, նաեւ պատերազմից հետո Հայաստանի տարած ներխուժումներ, տեսնում ենք, որ չեն գործում այդ համակարգերը, Ռուսաստանին համարում ենք անվտանգության երաշխավոր, տեսնում ենք, որ այսօր Հայաստանին թողելը Ադրբեջանի հետ միայնակ ինչու, որովհետև հարցակում է տեղի ունենում մեր սահմանները եւ ռազմաբազան էլ էստեղ են աջակցում։ Մյուս կողմից ուրիշ բան կա, արևմուտքին են մեղադրում մեր հայաստանցիների ինչ որ մի հատված, հատկապես ընդդիմադիր այսօրվա, որ պատերազմում այդքան դու քաղաքակիրթ եք, ինչու մեզ աջակցություն ցույց չտվեցիք, հայ դեպ դաշնակցականներն են բողոքի ակցիանում Եվրամիության ներկայացուցիչի առաջ ամոթ ձեզ կարգախոսով կրկին էս թեզը բերելով, հա, բայց մյուս կողմից, եթե Ռուսաստանը դեմ ռազմական ագրեսիա լինի, Հայաստան պետք է գնա, եթե այդ ագրեսոր լինի, օրինակ եմ ասում, ՆԱՏՕ-ի անդամպետություն տեսական վերցրած, պետք է մենք գնանք եւ ռուսներին պաշտպանենք, մեզ իրենք չեն պաշտպանում, հա։ Դուք այս իրավիճակին ինչպես եք նայում, բարեկամներ, թշնամիներ, այս բաժանումներին, այ դուք վերարժավորեցիք այս ամենից հետո, հա, մեր տեսակետը, մեր դիրքորոշումը։ Ես ասեմ, որ ես ժառանգնեմ մի մարդի, որը Ռուսաստանի համար կռվել եւ զոհվել է։ Իմ պապը զոհվել է Ստալինգրադում։ Ստալինգրադը պաշտպանելու զոհվել է պապս։ Հայրս 4 անգամ վիրավորվել է Ստալինգրադը ռուսական, Ստալինգրադը Մոսկվան պաշտպանելու ժամանակ եւ մտել է Բերլին։ Այսինքն մենք պաշտպանել ենք, ռուսների համար արյուն թափել ենք։ Հավատարիմ ենք եղել եւ անznազող։ Հայ զինվորականը հավատարիմ եւ անznազողը, մենք Ռուսաստանի համար կռվել ենք։ Լավ էլ կռվել ենք։ Այդքան հերոսներ ենք ունեցել, գեներալներ ու ադմիրալներ։ Մենք մեր պարտքը կատարել ենք։ Ռուսները կատարում են, թե չէ։ Ոչ։ Յուդենիչի բանակը 18 թվականին ռուսական բանակը 70,000 ռուս զինվոր նստեց, գնացքը հեռացավ։ Մենք այդ դասը ունենք։ Նրանք դա մեզ դաս տվել են։ Եվ 1914 թվականի դեկտեմբերին Գոլշտեյն Ռամանով Պետրոս առաջինի աղջկանից Ելիզավետա Պետրովնայից հետո ռուսական իմպերիայի ցարերը եղել են Գոլշտեյն, գերմանացի են եղել ազգությունով, Ալեքսանդր առաջինը, երկրորդը, երրորդը, Նիկոլայները, դրանք բոլորը իրենց ազգանունում գրված է, ստորագրության մեջ գրում էին, մենք նրանք բոլորը ռուս ենք համարում, ոնց որ մեր Պարթև Արշակունիները, այսինքն Գոլշտեյն Ռամանով Նիկոլայ երկրորդը եկավ Հայաստան 14 թվականի նոյեմբերին, դեկտեմբերին եւ բանակին հրահանգ տվեց գրավյալ տարածքներում, որ մահմեդական բնակչությունից գլխից մի մաս չպակասի, այսինքն խաժամուժները, հայ ֆիդայիստները հանկարծ այդտեղ չհալածեն գրավյալ տարածքների մահմեդականներին, այդպիսի շրջաբերական բերեց ու ինքը թողեց։ Իմիջիալուս դրա նման շրջաբերականներ կային նաև Ավստրիայի տարածքների համար, որ այնտեղ էլ ոչ մի, այսինքն Ժնևի կոնվենցիան Նիկոլայ II-ը աշխատացրեց մահմեդական բնակչության համար ու հանձնարարվեց 6000 հայ կամավորական մնաց այստեղ, 150,000 հայ տղամարդ գնաց Ռուսաստանում ռուսների համար կռվելու եւ կռվեցին։ Կռվեցին, լավ կռվեցին, նրանց շատ-շատերը հետ չեկան։ Այստեղ մնաց 6000 հոգի, որոնք ըստ իրենց ցանկության թողնում էին առաջ գնան, թե չէ Անդրանիկի եւ այլնի մասին է խոսքը։ Ես հիմա ուզում եմ ասել, որ մենք, երբ որ վրթովվում ենք արևմուտքին, ասենք անգլիացին, ասում ենք, ինչի նավ չեք ուղարկում Շուշին պաշտպանելու համար, մենք պետք է իմանանք, որ մենք պայմանագիր ունենք Ռուսաստանի հետ, որ անգլիացիներին թույլ չենք տալիս իրենց քիթը
անգլոսաքսոնական խոթեն։ Մեր դաշտակից ընտրել ենք Ռուսաստանը եւ մեր պահանջները։ Մենք պայմանագիր ունենք Ռուսաստանի հետ, որ այստեղ ոչ ոք, ոչ ոք իրավունք չունի սահմանն անցնելու։ Եվ սահմանին կանգնած է ռուս սահմանապահը։ Այսինքն ֆրանսիացին, որ ուզում է գալ ու կռվել մեր համար, ֆրանսական բանակը կարող է սահմանը անցնել։ Վրաստանով կարող է, չէ՞։ Թույլ կտա ռուս սահմանապահը, որ ֆրանսիացի կամ անգլիացի կամ շվեյցարացի, հա, հոլանդացի զինվորը գա Հայաստանին օգնության։ Չի կարող, մենք ռուսների հետ պայմանագիր ունենք, իրավունք չունեն նրանք սահմանը խախտելու այստեղ մեզ օգնելու նպատակով։ Դա որոշվում է Մոսկվայում, նրանք են որոշում ինչ քանակությամբ զենք, ինչ տեսակի զենք եւ ինչ անձնակազմ, անձնակազմ պետք է լինի Հայաստանում, Աթաշեն դեսպանատան։ Եվ մի քանի նահանգներից մենք քաղաքացական պաշտպանության բաներ ունենք, հյուր ենք հրավիրում այստեղ։ Այսինքն ես նախ դա, նրանք եթե ուզենան, ուրեմն պետք է համաշխարհային պատերազմ սկսվի, նրանք պետք է պատերազմ սկսեն Ռուսաստանի դեմ, որպեսզի գան Հայաստանին օգնեն։ Եվ ամենակարևորը, մենք մեր շահերը պետք է միշտ հասկանանք, որ կապված են այն երկրների շահերի հետ, որոնք որ գիտակցում են, որ մենք իրենց շահընկերն ենք, գործընկերն ենք։ Այդ մշտական հավատարմությունը օրհնված սահատները հիմա էլ Իրանի համար, ասում են, Իրանը, Իրանը դա մի ուրիշ թուրքական պետություն է, նրա անունը նույնիսկ մեզ պետք է հուշի, դա Պարսկաստանը չի։ Իրանում այժմ իշխում են թուրք վերնախավը, դա նույնպես Թուրքիա է։ Այնպես մեծ հույսը երկաթուղին բացվի, ճանապարհները բացվեն, չէ, դա չի լինելու։ Մենք մեր աշխարհագրությունը այդպիսի են, ամեն օր, ամեն վայրկյան մենք պետք է իմանանք, որ մենք շրջապատված ամրոց ենք։ Վրաստանի հետ բարեբախտաբար կարելի ասել մի դարպաս ունենք դեպի աշխարհը, իսկ Թուրքիան, Ադրբեջանը եւ Իրանը մեզ շրջափակել եւ շրջապատել են, դրանք թուրքական աշխարհի մասն են կազմում։ Հիմա պարսկասերները հանկանեն, ես ուզում եմ ասել, որ մեր շահերը, երբ որ 1918 թվականին հայ ժողովրդի շահերը եւ անտանտայի շահերը համընկնում էին, նրանք 6 վիլայետ գրեցին ու տվեցին, ոչ թե մեզ, այլ նրանք պոկեցին Թուրքիայից, նրանք ուզում էին Թուրքիային պատժել, նրանց պետք չէր Օսմանյան կայսրությունը, նրանք հիասթափվել էին Օսմանցիներից, այսինքն թուրքերից հիասթափվել էին, որովհետև Թուրքիան այդ 700 տարվա իր պատմության մեջ ճիշտ այն քան հզորություններ են, ինչքան գերմանական սրբազան կայսրությունը, բայց Գերմանիայում կար ռեֆորմացիա եւ Գուտենբերգ, Գուտենբերգը տպագրությունը, որը մեծ դեր կատարեց։ Թուրքիայում չկար, ասում են, դուք սպառում եք ռեսուրսներ, բայց օգուտ չեք տալիս քաղաքակրթությանը, դրա համար լուծարում ենք ձեր իմպերիան։ Շահառուները ովքեր էին? Պոնտոսի հույները, Հալեպի արաբները, Քուրդիստանը եւ Հայաստանը։ Այսինքն այնպես չի, որ մենք գնացինք, խնդրեցինք, մեզ տվեցին, չէ, անտանտային պետք էր, որ Թուրքիայի գլխին կախվի հայկական թուրը, նրանք ստեղծեցին հայկական պետություն եւ բոլշևիկները չկարողացան լիկվիդացնել, թույլ տվեցին գոնե օջախը մնա հայկական։ Հիմա ես ուզում եմ ասել, որ մենք հենց որ մտածում ենք, ինչի Ճապոնիան չի օգնում մեզ, մենք պետք է մտածենք, մենք Ճապոնիայի հետ գործընկեր ենք, թե չէ։ Այսինքն մեր եւ իրենց շահերը համընկնում են Ճապոնիայի անվտանգության, ինքնապաշտպանության խնդիրը Հայաստանում տեղավորվում է, թե չէ։ Եթե Ֆրանսիան գտնում է, որ իր անվտանգությունը կախված է հայկական բանակի մարտունակությունից, ուրեմն նա մեզ կօգնի, որովհետև մենք կաշկանդելու ենք թուրքական բանակին Լիբիայում, Կիպրոսում, Սիրիայում, Իրաքում, Կոնգոյում։ Դուք գիտեք, որ Կոնգոյում են գնացել թուրքերը, այնտեղ էլ բանակ ունեն։
Այսինքն եթե Ֆրանսիան անհանգստանում է Լիբիայի նաֆտային հորերի պատճառով, ուրեմն նա կուզենա որ Հայաստանը այստեղ մի 50 հազարանոց մարտունակ բանակ ունենա, որը կարող է մարշով կարող է մի շապատում հասնել Անկարա, իսկ ինչու ոչ։ Շնորհակալություն, պարոն Արշակյան։ Արգելյան հեռուստադիտողներ, Ֆակտոր TV-ում զրուցում ենք Գերագույն խորհրդի եւ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանի հետ։